Այս խոնավը մութ սենյակում Նարինեն ամուսնու հետ է ապրում։ Դուստրը 9 տարեկանն է, որդին 4, երեխաներն իր և ամուսնու ծնողների հետ են ապրում։ Այս նկուղային հարկում հնարավոր չէ փոքրիկներին մեծացնել, կենցաղային պայմաններ չկան։ Նարինեն աղջկա կարոտը հիմնականում նկարներից է առնում, ասում է ծնողներն Արարատի մարզում են ապրում, այնտեղ հաճախ չի կարողանում գնալ։ Կարոտում են, բան չեն ամբեր, որ նեղ վասկավուկն ոնց բերեմ ստեղ։ Ոչ սենյակ կա, ոչ լողանալու տեղ կա, ոչ մի բան էլ չկա։ Ամուսինը վատ առողջ է, բանվորություն է անում, եթե գործ է պատահում։ Հիմնականում Նարինեն է աշխատում, ինքն էլ առողջական լուրջ պրոբլեմներ ունի, բայց աշխատում է, ընտանիքը օրվա հացը վաստակելու խնդիր ունի։ Մեջքի խնդիր է, դա ինձ, մեկ է սրտին էլ ուզում, դրանից շատ է նեղ։ Եվ բուրգի քալնում, դա ինձ գնում եմ, անում եմ արկածանը, խոսքի մեշոգներ անում, օգնում եմ բարձացնում, դրանից է երևի ցավնելը։ Երիտասարդ մայրը չնայած առողջական խնդիրներին մշտական բարձրատրվող աշխատանք է փնտրում։ Ամենամեծ ցանկությունն է երեխաներին իր մոտ բերել։ Աշխատանքի, ոչ խոսքի աշխատանքնի, ես երեխեքիս պահեմ։ Դե հենց։ Մեկի մի հատ սենյակ, որ իմ երեխեքիս հավաքեմ, գոնե պահեմ։ Այս խոնավ ցուրտ սենյակում ապրելով Նարինեն երազում է, որ մի օր հրաշ կարող է լինել եւ ինքն էլ իր ընտանեկան տակուկ անկյունը կունենա։ Իրինա Յոլյան, Արթուր Նուրիջանյան, Գևոր Քայրապետյան, Գորիսից, Երկիրն այսօր։